Քանի անգամ եք լսել կամ գուցե անձամբ ֆիքսել դեպքեր, երբ երիտասարդ տարիքի ինչ-որ անձինք ինչ-որ բան են փնտրում ձեր բակի ավտոտնակների մերձակայքում կամ շքամուտքի հաշվիչների տուփերի մոտ։ Նյարդային փնտրում են, չեն գտնում, հետո անադեկվատ վիճակում թողնում հեռանում են։ Կամ գտնում են և ուրախացած հեռանում։ Ցավոք, թմրանյութ տեղադրողներն ու թմրանյութ փնտրողները դարձել են մեր քաղաքային առօրյայի անբաժանելի մասը, և նրանք հիմնականում երիտասարդներ են։ Տարիքը, շեմը երիտասարդանում է թմրամիջոց գործածող անձանց, ինչպես նաև մենք օրինակ այս պահի դրությամբ 2024 թվականի վերջնական մեր հաշվետվության արդյունքներում ունենք 8 անչափահաս հաշվառված, որոնցից մեկը 15 տարեկան աղջիկ, 7-ը 16-ից 17 տարեկան են, որից երկուսը էլի աղջիկ են։ Նախկինում այսպիսի վիճակագրություն մենք չէինք տեսնում։ Սա այն թվերն է, որ հաշվառված են, այսինքն իրականում թվերը բավական ավելի մեծ են։ Եվ ուրեմն կամ թմրանյութերի, հատկապես սինթետիկների մեծ ներհոսք և դրա հիմնական սպառողը դարձել է երիտասարդությունը։ Սա միանշանակ ազգային անվտանգության խնդիր է։ Աղջիկ պացիենտ ունենք հենց այս վերջում 27 տարեկան, դիսու կլինիկական դեպքի օրինակով խոսենք, վերջի 3 տարին ինքը ընդհանրապես չի զբաղվում իր գործունեությամբ, դադարել աշխատել, ինքը իրեն հետևել եւ բնավորություն է։ Նախկինում ինքը եղել է ամաչկոտ, ամոթխած, ավելի շփող, հակառակը հիմա դարձել է ավելի ագրեսիվ, ավելի կոնֆլիկտային, ավելի լարված ու կարծես 24 տարի եղել է մի ուրիշ մարդ, հիմա 3 տարին դարձել է մեկ ուրիշ մարդ։ Իրավապահները նախորդ տարիներին մի շարք գործողություններ իրականացրեցին, որոնք աչքի ընկան իրենց խստությամբ, ռեյդեր գիշերային ակումբներում և ժամանցի այլ վայրերում։ Համացանցում տարածվեցին նրանց գործողությունները պատկերող տեսանյութեր, ոստիկաններն ունեին դրանց բացատրությունը, ակումբներում մարդկանց մոտ հայտնաբերվել էր մեծ քանակությամբ թմրամիջոցներ։ Իհարկե, ակումբների տերերը դրանից բավականին դժգոհ էին։ Դժգոհ էին նաև իշխանական որոշ պատգամավորներ։ Ինչպես է ստացվում, որ հենց նմանատիպ տեղերում են այս ռեյդերը իրականացվում, հաշվի առնելով, որ ես ամբողջությամբ կիսում եմ Տիկին Կարապետյանի այն գնահատականը, որ այսօր որևէ միջին վիճակագրական խնջույք Հայաստանի Հանրապետությունում, եթե նմանատիպ ռեյդի միջով անցնի, վստահաբար նմանատիպ, եթե ոչ ավել զանգվածների հայտ կգան։ Իրականում կա զրոյական հավանականություն, որ սպառողների հետևից գնալով հնարավոր կլինի կանգնեցնել թմրանյութերի հոսքը դեպի Հայաստան։ Բոլոր սպառողներին դեմ չես տա պատին։ Բացի դա, նրանց պատասխանատվության ենթարկելու հիմքերն են շատ թույլ։ Մյուս կողմից, էականորեն բարդացել է թմրավաճառներին հայտնաբերելու պրոցեսը։ Հիմնական վաճառքի գործիքը շարունակում է մնալ Տելեգրամը, որն արդեն համագործակցում է իրավապահների հետ, բայց բավականին դժկամությամբ և դժվարությամբ։ Հարց է առաջանում, թե ինչու անմիջապես չեն փակվում թմրանյութերի վաճառքով զբաղվող համապատասխան էջերը։ Որպես այդպիսին ալիքները փակելը կամ կայքը փակելը, դա ոստիկանության ծառայության գործառույթը չի։ Դա մեր գործառույթը չի ու այդ հարցի հասցեատերը մենք չենք։ Տելեգրամյան ալիք փակելը չի լուծի կարևորագույն խնդիրը, հանցագործները կմնան ազատության մեջ և կշարունակեն փող սարքել։ Պատուանը կփակես, կբացվի ուրիշ պատուան։ Մեր նպատակն է ոչ թե կայքը կամ հաղորդակցման այդ ցանցը նենց անել, որ փակվի, այլ մեզ պետքա դրա իրացմամբ, դրա գործունեությամբ զբաղվող անձին հայտնաբերել, թե չէ առիթը փակելով հանցագործությունը չի վերանա, էլի։ Նախորդ ամիսներին մաքսային անցակետերում հատկապես խոսքը Մեղրիի անցակետի մասին է, իրավապահները թմրանյութերի մեծ հավաք արեցին։ 13 կիլոգրամ, 18 կիլոգրամ եւ 34 կիլոգրամ առանձին դրվագներով հայտնաբերվել է ապօրինի թմրամիջոցներ։ Թմրանյութերը հետեւյալն են՝ մարիխուանա, մեթամֆետամին, ալֆա-PVP, հերոին եւ ափիոն։ Այս թմրանյութերը հազարավոր կյանքեր էին խորտակելու և խոսքը միայն օգտագործողների մասին չէ։ Հարազատները ոչ պակաս ծանր փորձությունների առաջ են կանգնում։ Մի կողմից պայքարում են նրանց կործանումը կանխելու համար, մյուս կողմից փորձում ամեն ինչ ծածուկ պահել։ Երբ որ մեզ մոտ բերում են, ծնողը հայտնաբերել է երեխան գործածման թմրամիջոց, առաջին հարցին չի ասում, բժիշկ ջան, կբուժվի թե չի։ Առաջին հարցը, սրա մասին ոչ մեկ չի իմանա, չէ, հանկարծ մեր բարեկամները չեն իմանա, չէ, ինքը չի մտնի, չէ, կոմպյուտերի ցանց։ Հետագայում նոր արդեն հարցում են բուժման վերաբերյալ։ Հիմա շրջանառվում է տեղեկատվություն, որ թմրանյութերի տարածման գործում ներգրավված են նաև անչափահասներ։ Այն, որ թմրավաճառության ոլորտում էական մասնակցություն ունեն երիտասարդները, դա փաստ է։ Հատկապես սինթետիկ թմրանյութերը, ասենք մեթամֆետամինը, սպառվում է հիմնականում երիտասարդության շրջանում։ Ըստ այդմ, տարածողներն էլ հենց այդ տարիքային խմբից են։ Խնդիրն այն է, որ ի տարբերություն նախորդ տարիների, հիմա այդ գործն արվում է ցանցային տրամաբանությամբ։
Այսինքն բուրգային տարբերակը շատ դեպքերում չի գործում։ Մանրածախ վաճառողը չի ճանաչում եւ երբեք չի հանդիպում մեծածախ մատակարարին։ Սա բարդացնում է իրավապահների գործը։ Ստացված ինֆորմացիան իրացնելը, հանցագործություն կատարող անձին հանցափաստի մեջ մերկացնելը մի ժամվա, մի օրվա կամ դու չես կարող պլանավորես 2 օրում այդ միջոցառումը անես ու դա ստացվի։ Դա իրավիճակից է կախված։ Շատ ֆորս մաժորային իրավիճակներ են ստեղծվում։ Սա չի նշանակում, որ ուժայինները հաջողություններ չունեն այս ոլորտում։ Վերջին ամիսներին հենց ժամանակակից տեխնոլոգիաները բիզնեսի հիմքում դրած անդրազգային խմբավորում էր բացահայտվել։ Մաքսանենք ճանապարհով Հայաստաններ ներմուծվել մոտ 20 կիլոգրամ տարբեր տեսակի թմրամիջոցներ, ոստիկանության ծառայողների, կոնկրետ մեր վարչության ծառայողների կողմից ձեռնարկված միջոցառումների արդյունքում մենք նենց օպերացիա մշակեցինք ու կարողացանք այնպես կազմակերպել այս ապօյնի թմրաշրջանառության շղթայի բացահայտման գործընթացը, որ ներմուծողից բացի մոտ 10-ից ավել, 1 տասնյակից ավել դերակատարներ, որոնք ներգրավված էին Հայաստանի Հանրապետության տարածքում թմրամիջոցների շրջանառությունը իրացնելու գործընթացին, բոլոր դերակատարներին հայտնաբերեցինք։ Իրականում, եթե սահմանին թմրանյութերի հոսքը կանգնեցվի, շատ ավելի հեշտ կլինի։ Երկրում դրանց տարածումը կանխելը չափազանց բարդ է։ Իսկ ինչու իրավապահներին չի հաջողվում հսկել մեկ անցակետ։ Թմրանյութերը ներթափանցում են հենց մեղրուց։ Խնդիրն այն է, որ մաքսանենգները թմրանյութերը տեղափոխում են նաև Արաքսի ափամերձ հատվածներով։ 35 կիլոմետր սահմանը հսկելը բավականին բարդ է։ Բացի սա, վերջերս խորհրդարանում պատգամավորները հաց բարձրացրին, ըստ որի պարզ դարձավ, որ պետեկամուտների կոմիտեի մաքսանենգության դեմ պայքարի վարչության աշխատակիցներն այլևս չեն հերթապահում մաքսակետերում։ Այսինքն օպերատիվ մշտական աշխատանքը մեծամասամբ ընկած է իրավապահների ուսերին։ Տարբեր բաղկացուցիչ մասեր են մեքենաների փոփոխվել են տարբեր ընթացքամասեր, որի արդյունքում թմրամիջոցը հայտնվել է այնպիսի վայրում, որտեղ որ անզեն աչքը ուղղակի չի կարա դա հայտնաբերի։ Իրավապահներից բացի բժիշկները եւս մեծ ջանքեր են գործադրում թմրաշրջանառության մակարդակը Հայաստանում գոնե նույն սանդղակին պահելու համար։ Ուղղակի փորձում են եղած սպառողների թիվը նվազեցնել, մի մասին բուժելով։ Բուժումն անվճար է եւ գաղտնի։ Առողջացում վիճակի մենք չենք ասում, մենք ասում ենք լավացում, դադար, մարդը չի գործածում թմրամիջոցներ։ Իսկ ինչպես է տեղի ունենում թմրանյութ օգտագործողների բուժումը։ Ինչպես է հնարավոր բուժել մարդուն, որը պարզապես կախվածություն ունի ինչ-որ բանից։ Ամենակարևորը մենք որ անենք դեզինտոքսիկացիան, որովհետեւ մենք կարողանանք իրականացնել մեր հոգեմետներով բուժումը։ Իրականացվում է բուժում տրանկվիլիզատորներով, նեյրոլեպտիկներով, անտիդեպրեսանտներով, այնտեղ կեպատոպրոտեկտորներ, վիտամինոթերապիա, նոոտրոպներ, այս ամենը մի քիչ ավելի բուժական է, չգիտեմ, միգուցե հանրամ աչելի չի, այսպես մենք։ Միայն դեղերի օգնությամբ բնականաբար ոչինչ չի ստացվի։ Մարդիկ շատ արագ կվերադառնան թմրանյութերին։ Բավական է ուղղակի դուրս գալ կլինիկայից։ Շատ հաճախ գալիս են պացիենտներ, որ իրանց բացարձակ չեն համարում կախվածություն ունեցող։ Այդ արդեն հուշում է, որ այստեղ խնդիրը այնքան խորքային է, որ մենակ թերապևտիկ process-ը բավական չի, այսինքն իրավիճակի գնահատումը adekvat կարելի ասել չի։ Դա ինչ է կախված։ Սիրում եմ, ես այդ պատասխանը գիտեք, քանի անգամ եմ ստանում շաբաթվա ընթացքում, ես կախվածություն չունեմ։ Թմրանյութերից կախում ունեցող մարդկանց մի գերակշիռ հատվածին ի սկզբանե հնարավոր կլինի հեռու պահել դրանց կիրառությունից, եթե հարազատները ժամանակին ուշադրություն դարձնեն նրանց հոգեկան վիճակի վրա։ Շատ հաճախ մեր պացիենտները ունենում են կամ հոգեկան խնդիրներ չախտորոշված։ Այսինքն որոշակի հիվանդներ օրինակ ունեն բիպոլյար խանգարում, երբևէ չեն հայտնվել հոգեբուժի մոտ, գաղափար չունեն, որ իրանք հոգեկան խանգարում ունեն, այդ այն սահմանին գտնվող խանգարման մասին է խոսքը։ Համապատասխան մասնագետի չդիմելու, համապատասխան աշխատանք չանելու պատճառով դիմում են այլ ճանապարհների, որոշակի թմրանյութի տեսակներ իրանց հուզական վիճակը բերում են ինչ-որ բալանսային վիճակի։ Կա եւս մեկ խնդիր։ Մի կողմից համապատասխան մարմինները պայքարում են թմրանյութերի տարածման եւ դրա հետևանքների դեմ, մյուս կողմից կա նույն այդ թմրանյութերի կիրառման պրոպագանդա, այդ թվում բարձրաստիճան այրերի շրջանում։ Խոտ, մարիխուանա, Ինչ։ ոնց է վերաբերվում։ Ասել ես, որ պետք է օրինականացնել։ Ես հիմա եմ համարում, որ պետք է օրինականացնել, Ինչի գործընթաց չես սկսում։ որովհետև չեմ կարողանալու մարդկանց դա համոզեմ, որովհետև Բայց ինչի է պետք որ օրինականացնել։ կոնտրոլ անես, որ ղեկավար ես այդ process-ը, որովհետև դու ինչ-որ բան չես կարողանում հաղթես, Այսինքն դու կարծում ես, որ Հայաստանում պետք է դա լինի օրինական, այո, ես կարծում եմ, որովհետև կա, բայց օրինական չի։ կա եւ օրինական չի եւ դա
շատ ավելի մեծ ռիսկեր է իր մեջ պարունակում մարդկանց Հնարավոր չի առողջության։ պայքարել այդ անօրինականի Դե աշխարհը չի կարող դրա դեմ պայքարի։ Սա այն դեպքում, երբ ապացուցված է, որ մարիխուանան չափազանց բացասական ազդեցություն է ունենում ուղեղի աշխատանքի վրա եւ շատ ավելի վտանգավոր է, քան ասենք ալկոհոլը։ Բացի դա, ծանր թմրադեղերի վրա նստած ցանկացած անձ իր թմրամոլի չակելտավոր ճանապարհը սկսում է հենց մարիխուանայից։ Թմրանյութերի դեմ պայքարի համար անհրաժեշտ է մի բան՝ քաղաքական կամք։ Դրա արկայության դեպքում օրինակ թմրանյութերի դեմ պայքարի վարչությունում կաշխատեն շատ ավելի մասնագետներ, քան հիմա մի քանի տասնյակ մարդ ամբողջ հանրապետության համար։ Մաքսակետերում մշտական կհերթապահեն մաքսանենգության դեմ պայքարի վարչության մեծ թվով ծառայողներ։ Նրանց առաջնային խնդիրը պետք է լինի ոչ թե ոսկեղեն ու սմարթֆոն գտնելը, այլ հենց թմրանյութերը։ Արմեն Աթալյան, Օրագիր Նյուզ։